ստեղծելով իմպրեսիոնիստական դպրոցներ, որոնց շահագործեց հայկական ներդրումի տեխնիկան։ Ինչով են տարբերվում իմպրեսիոնիստները կամ տպավորապաշտները, նրանց այսպես են կոչում հայերենով, կամ տպավորապաշտություն իմպրեսիոնիզմը։ Ինչով են տարբերվում նրանք ակադեմիստներից, հա՞, վերցնում են իրենց մոնտերները ու ներկայությունները եւ դուրս են գալիս արվեստանոցներից։ Սկսում են աշխատել բացօթյա միջավայրում, հետեւաբար փոխում են թեմաներն ու գույները։ Պլետերային նկարչություն են տեսնում, ֆրանսիացի իմպրեսիոնիստների մոտ տարբերվում են ապակները իրենց մանուման եւ հասի thank you.